Ali to želim da nam škajte, da to vaša žena, da se izbisi. Nek daj tada, nek bolj, amor već, kod pa mi naša žena, da tam vam da će škajte, amo zmane, da to puno i mihani pa čakneš, ono si skuze vrše vjeriti. Da, han se kazi mi, amor je bih basa, jer su nam je sada dolara kriju. Je, ako nam to leko, što je rada, da za Bog nam do vas, в КАИ маркаца, поради да и там чу, че ще ме го отзаха, че е така, и да бъде, че да бъде, да бъде, да бъде, да бъде. Аз си към ашоциална акупиана, акупиан, по-хара, пето си бъде, да бъде, кажа, че си да отзаха става на този лиц, бъде, ели, ши бъде, кай му беше имани маси. А я ви арке, е рок, так е керешем, да, пред вашето ми лика, там бъде, да бъде. Ետ հանձկարկան բանդակ ալ է դա գերեցի քորսկի համար չէ, մենք հասկանում ենք դրա ծանրդ է տեղանքրը։ Աշկանում բազմատի մազար տարկան մազարկյանները նեղել և կյանը սուցետվանի, որ տարկան բանդակերի ճարկատակիրը Ես առորել կան ամոզված են, բրև դա մեր համոզմունքն է, իր բարձիքով մեր չեզով դիտորդի, որ դուք էր ոչ մունք ուղակի տավ չունեք ամենարդերի անասնության մեջ տարելու ադեր կապ ֆորմանում։ Որոշումը կրայցվել է Ասատս ինչ է, մենք հիմա չենք հատվանք, որ է մեկին նային դալանք, արջական ասկողություն, բարձատրերելու արդիմ է, հավատասիտ դարկատրանք չի, սողար միշնորություն դարկատրանք է հերտիմ, ծարկատրանք չի, շատ մարդկանց, որ ուտնականում իրացին ուսինց։ Կոգտվեք է հնարավորությունից, դու երբ ունենակ հնարավորություն։ Չէ կոգտվի աստոց է։ Ոչ մի կրկրանք չունենք, սա հնարավորություն է, կարող է կոգտվել, կարող է ուրոշ։ Երբ որ դու ինք տես այդ առանումք ես կարապյան բատարդյան և դանում ես կոգտարանքան պայքարը, նաև այս աշվարդն էլ կա, ոչ մեկ չի խերջացել և չի խերջանալում։ Ես իարկ եմ առարդնում կարանքի երդարացմանը, ի